Ողջույն, յետերում հարցազրույցն է զրուցելու աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանի հետ։ Բարևձեց։ Շնորհակալ եմ, պարոն Մկրտչյան, հրավեր ընդունելու համար։ Պարոն Մկրտչյան, մշակվել է Հայաստանի ժողովրդավարության ռազմավարությունը, նախ ինք ռազմավարության մասին խոսելը ասացեք հիմա ներկայում ժողովրդավարական իրավիճակը ինչպիսին է հատկապես պատերազմից հետո Հայաստանում եւ որոնք են հիմնական խնդիրները, որոնց արտածոլում մենք տեսնելու ենք արդեն այս մշակած ռազմավարության մեջ շնորհակալություն հարցի համար։ Կառավարության 2021-26 թվականի ծրագրով մենք սահմանել ենք, որ պետք է մինչև 2026 թվականը մշակենք եւ հաստատենք Հայաստանի Հանրապետության ժողովրդագրության ռազմավարությունը, եւ այդ նպատակին հետամուտ մենք վերջին 2.5 տարիների ընթացքում բավականին ակտիվ աշխատանքներ են իրականացնում համաշխարային տարբեր կենտրոնների հետ, գիտական հետազոտական կենտրոնների հետ, ժորթագրական ուսումնասերությունները իրականացնում, ինչպես նաև ՄԱԿ-ի բնակցության հիմնադրամի հետ մշակելու համար համապարփակ ժորթագրության ռազմավարություն, և ես ուղղակիորեն ասեմ, որ այսօր մենք ունենք արդեն ավարտուն տեսքի վերած ռազմավարություն, որը առաջիկայում կկարողանանք ներկայացնել կառավարության հաստատմանը։ Ժորթագրության մարտահրավերները գլոբալ են եւ հայաստանը Ձեր չի մնացել ժորթակության այդ մարտահրավերներից ամբողջ աշխարում այսօր ցնդրության աճի հետ կապված խնդիր կա ամբողջ աշխարում այսօր խնդիր կա ծերացող հասարակության բնակչության ծերացման հետ կապված միգրացիոն հոսքերը իրենց հերթին ելել են մի շարք ժորթագրական մարտահրավերներ եւ այժմ կառավարությունները բավականին ակտիվ այ քայլերով փորձում են մշակել քաղաքականություններ, որոնք որ կանդրադառնան ժողթագրական այդ մարտահրավերներին։ Մեջ դե ժողթագրական փաստաթղթում նույնպես առանձնացվել են մարտահրավերներ եւ ռազմավարական նպատակներ, որոնք որ պետք է անդրադառնան այդ խնդիրներին։ Ինչպես բնակության, այսպես թվականակի, ծննդության աճի հետ կապված, միգրացիոն քաղաքականությունների հետ կապված առողջության հետ կապված առողջապահական խնդիրների հետ կապված ծերացող հասարակության հետ կապված եւ մենք առաջարկել ենք ռազմավարական նպատակներ դրանից բխող ծրագիրը ավելի քան 190 ծրագիր է մեր ժողովրդական ռազմավարությունը ներկայացնելու մինչեւ 2020 2024-2040 թվականների համար անդրադառնալու համար այդ խնդիրներին եթե ես մեկ նախադասությամբ ձևակերպեմ թե ինչի մասին է ջրտագրության ռազմավարությունը, ապա դա հավասարակշիռ, կայուն բնակչության կառուցվածք ունենալ, որի հիմնական շեշտադրումը կլինի մարդկային կապիտալի զարգացում։ Այսինքն, այստեղ մենք ամենակարևոր մեր մարդաբերներից մեկը մենք ունենք կառուցվածքի հետ կապված խնդիր։ Եթե մենք որևիցեայք այլեր չձեռնարկենք, ապա առաջիկա տասնամյակների ընթացքում մենք ունենանք այնպիսի բնակչության կառուցվածք, որտեղ կլինեն ավելի շատ և, և ավակ սենդի ներկայացուիչներ կեսաճական տարիքի եւ ավելի քիչ հերիտաս արտեր, այսինքն դա կնշանակի որ պետության ֆինանսական հնարավորությունները պետք է ավելի շատ ուղղել դեպի ավակ սենդի ներկայացուիչների սոցիալական ծախսերի, առողջապահական խնդիրների եւ այլ կան մարդկային կապիտալի վրա ներդրում անել եւ զարգացնել մարդկային կապիտալը։ Հետեւաբար մենք սա ախտորոշել ենք որպես կարևոր մարտահրավեր եւ դրա ան անդրադառնալու համար նայ վեր ռազմավարության մեջ առանձին բլոկ ենք նվիրել։ Այստեղ ես մի կարևոր շեշտադրում անեմ, որ մենք չենք սպասել այս տարիներին ռազմավարության հաստատմանը մենք զուգահեռ տարբեր խաղականություններ ենք մշակել։ Օրինակ, եթե որ մենք խոսում ենք ծերացող հասարակության մասին, մենք օրինակ աշխատանքային օրենսգիրքը, երբ որ փոփոխեցինք, այնտեղ 40% աշխատանքային օրենսգիրքի փոփոխվեց, մի շատ կարևոր ուրեմն կետը մցրեցինք, որ կեսաթոշակային տարիքի հասած ավակ սենտի ներկայացիչներին չի կարելի աշխատանքից ազատել, այսինքն աշխատանքի պայմանագրի լուսման հիմք չի կարելի դիտարկել կեսաթոշակային տարիքը։ Եթե ավակսենդի մեր ներկայացիչները ունեն աշխատունակ այսինք, են, այսինքն իրեն կարող են տնտեսության մեջ շահառնակել, արժեք ավելացնել, ապա նրանք պետք է շահառնակեն աշխատել, պետք է շահառնակեն հնայի վրա իրենց աշխատանքով ազդեցություն ունենալ։ Իսկ այսօր մենք բավականին ըը աթվով ուրեմն ավակսելի ներկայացուիչներ ունենք որոնք որ շարունակում են շարունակում են աշխատաշուկայում ն եւ բավականին շուրջ 9000 ավակսելի ներկայացուիչներ ստանում են 300.000 եւ ավել աշխատավարձ։ Բացի դրան մենք նաեւ կենսաթոշակային համակարգում ենք բարոշակի փոփոխություններ նախատեսել։ Սրանք բոլորը բխելու են ռազմավարությունից, բայց ռազմավարությունն նախատեսված է ոչ թե 2040 թվականը 2040 թվականի համար է նախատեսված, բայց ես մի կարևոր մեկ այլ ընդգծում անեմ։ Ռազմավարությունը չպետք է լինի ինքը այդպես սրփազան տեքստ, որին չի կարելի անդրադառնալ։ Մենք ասում ենք, որ սա կենthանի օրգանիզմ պետք է լինի այսինքն մենք պետք է անընդհատ վերադառնանք ռազմավարության դա չի նշանակում եթե օրինակ արտաքին գործոնների փոփոխության հետ կապված տարածաշրջանային աշխարհակահաղաղական գործոնների հետ կապված կլիմայի փոփոխության հետ կապված ի՞նչ որ գործոններ կարող են ազդել ռազմավարական մեր նպատակների փոփոխության կամ վերջնարթյունքի որոշակի որ փոփոխությանը հետեւաբար մենք արձանագրել ենք որ այս ռազմավարության ընթանումից հետո էլ մենք անընդհատ պետք է վերադառնանք ըստ անհրաժեշտության եւս աճտակին գործոնների ռազմավարություն փոփոխելու ինչ որ ձևակերպումներով ինչ որ նպատակներով ժամանակին ձեր կառավարությունը բավականին հավակնոտ մի ծրագիր ուներ ոչ միջև 2050 թվականի համար այն ժամանակ նշվում էր որ բնակրությունը պետք է հասնի միջև 5 միլիոնի մշտական բնակչության մասին է խոսքը հիմա միջև 40 թվականի համար է մշակված գոնե այս պահին մշակված ռազմավարությունը։ Հայաստանի բնակչությունը մշտական թիվը որքան պիտի աвели անը ըստ ռազմավարության կամ թվային ցուցակներ։ Տեսեք, այստեղ մենք ռազմավարության մեջ հստակ այո, գիտեք, որ ընդհանրական տեսլականը 5 միլիոն բնակչություն ունենալ 2050 թվականին, այդ հայտարարությունը եւ այդ փաստաթուղթը այո կա, մենք սա կառավարության ամենափաստահենք ամենահետազոտված եւ տվյալների վրա հիմնված ամեն այսպես փաստային փաստաթղթերից ռազմավարություններից մեկն է ժողովակցության ռազմավարությունը, որը որ մենք աջտփանել ենք ուրեմն Վիեննա Ավստրիայի գիտունեյի ազգային ակադեմիայում համագործակցելով Վիեննայի Վիտկեշտեյնի հետազոտական կենտրոննet, ինչպես նաեւ Պրագայի Չարզի համասանի հետ, եւ մենք ունենք նաեւ այդ հեղինակավոր հաստատությունների, ինչպես նաեւ աշխարհի միշակ հեղինակավոր գիտնականների մասնակցությամբ այս ռազմավարությունը մշակվել եւ մեր որձանգերի խորհրդատվական այսպես փորձագետների հետ միասին նախարարության UNFPA-ի եւ այլն եւ մենք վստահ ենք որ այս ռազմավարությունը նախ պետք է ստեղծի միջավայր, որը պիսի մնացություն մենք կօգանանք ավելացնել։ Այսինքն, տեսեք, մեր ռազմավարական նպատակներից մեկը փոխել կենսամշակույթը, փոխել կենսամիջավայրը, այսինքն ստեղծել mm -hmm. այնպիսի միջավայր, որտեղ որ ընտանիքները որոշում կկայացնեն երեխաներուննա, նախ այնքանիչքան ցանկանում են եւ բնականաբար որոշակի խթանիչներ դնելով հնարավորություն տալ ավելի շատ երեխաներուննա։ Երկրորդ, մենք այսօր ունենք մի մտահոգիչ ցույցանշ՝ վաղաժամ մահը։ Եթե որ մենք ներկայացնենք մի ռազմավարություն, օրինակ այս խորը տվեցին, մենք չենք ներ, ներառել այս հատվածը, որտիսի մենք կարողանանք մեր բնակչության կառուցվածքում ունենալ հավասարակշռություն, այսինքն երիտասարդներ ավելի շատ և մարդկային կապիտալի առումով, ինչպես նաև որոնք, որոնք որ, որ պետք է ընտանիքներ կազմեն, մեք պետք է մի շարք քայլեր ձեռնարկենք, վագաժան մահերի կանխելու կամ այնպիսի հիվանդությունների տեսակներ, որոնք որ կբերեն վագաժան մահը, ավելի շատ սքրինինգային հնարավորություններ տալ աқտորոշման եւ այլն։ Եվ այս առումով ես ուրախ եմ որ մենք ունենք շատ լավ համագործակցություն առողջապահության նախարարության հետ, ունենք համագործակցում այլ մյուս դերատարությունների, որտեղ մեր ռազմավարությունները պետք է փոխգործելի լինեն, խոսեն մեկը մյուսի հետ։ Եվ իսկ բնակչության թվի մասին ինչ կասեք ի՞նչ է քննի զի ռազմավարություն։ Միգրացիա, մենք ռազմավարության մեջ, մենք ռազմավարության մեջ թվականակներ չենք նշել, մեկ ռազմավարության մեջ նշել ենք այնպիսի միջոցառումներ ենք ներկայացել, որը նախ մեր մարտահրավերներին կանդրադառնա։ Մարտահրավերներից ամենակարևորը, ուրեմն ես նշեցի, հավասարակշիռ կայուն կառուցվածք ունենան ակտիվ ծերության զերասման ծրագրեր ներկայացնել։ Միգրացիոն քաղաքականությունը այնպես կազմակերպել, որպեսզի Հայաստանը դառնա գլավիչ նաև միջավայր բարձր արդյունավետականություն ունեցող մարտկաց հայաստան տեղափոխվելու եւ ապրելու համար ունենալ այնպիսի համակարգեր, որը որ, որ կանխարգելի վաղաժամար։ Այսինքն եթե, եթե մենք ճանաչնենք այս միջավայրերը, անհնար կլինի 3-ը դարձնել 3.5, 3.5-ը դարձնել 4, չոր, 4-ը դարձնել 5 եւ այլն։ Դա բանախար հիմա ներկայում այն ռազմավարությունը, որը դուք մշակել եք, ընթացքի մեջ է դնելու այդ ռազմավարությունը անկանով որքանով հնարավոր կլինի իրագործել կտա 2050 թվականին գոնը 5 միլիոն մշտական, մշտական բնակչության հնարավորությունը մեր երկրին եր, թե ոչ և... եթե դուք ասում եք որ սա հավակնոտ ռազմավարություն է ստեղծելու եք այդ միջավայրը որ պիսի մարտի կեստեղ ապրեն ցնելիությունը շատանավ վաղաժամահերը պակասեն բայց արդյոք այս ռազմավարությունը թույլ կտա որ գոնը այդ հավակնոտ ծրագրին մենք ինչ որ ճապով հասնենք 5 միլիոն չլինի թող լինի մի քիչ ավելի քիչ 4 միլիոն մենք, մենք մեր ռազմավարական նպատակներում 4 ռազմավարական նպատակ ենք սահմանել։ Եվ այդ 4 ռազմավարական նպատակները խնդիր ունեն նախ եւ առաջ մեր ամենաահագնացող խնդիրը՝ մեր բնակչության կառուցվածքն է։ Մեր բնակչության կառուցվածքը ի՞նչ է հիմա գտնում այնպեսի իրավիճակում, եթե մենք հիմա մարդկային կապիտալի վրա ներդրումներ չչկարճանենք։ Եթե մենք հավասարակ կշիռ բնակչության կառուցվածք չստեղծենք, մենք 2050 թվականին ունենալու ենք հսկայական ծվով ավելի մեծ ծվով ավակսենդի ներկայացնել կան ուրեմն ը յերիտաս արդներ հետեւաբար մենք այո այս ռազմավարությամբ փորձելու ենք այնպես անել այնպիսի ծրագրեր առաջադրել եւ այդ ծրագրերը մշակված են որոնք որ նպաստելու են այդ իրավիճակին այսինքն մենք այստեղ թվային ցուցանիշներ չենք դրել այսինքն թվային իրախներ չենք դրել որ մենք պետք է 2030-ին այսքան մարդ ունենանք այնք, այնքան մարդ ունենանք մենք միջավայրեր ենք մենք միջավայրեր ենք փոխում շատ ավելի կարեւոր է ստեղծել ինստիտուցիոնալ միջավայրեր շատ ավելի կարեւոր է երկարաժամկետ այնպիսի համակարգեր ստեղծել որը հնարավորություն կտ Այսքան դեր այդ ասացի գնահատականը պիտի լինի մաշնարժում։ Ներողություն, սա ռազմավարություն է, որտեղ կան հստակ-հստակ փաստահենք հստակ ուսումնասիրություններ եւ որտեղ յուրաքանչյուր ռազմավարական նպատակի համար մշակված կա ծրագիր եւ յուրաքանչյուր ծրագիր ունի իր ֆինանսական շրջանակը եւ իր վերջնանպատակը։ Այսինքն, այստեղ մենք կարող պետք է մենք աշխարհից կտրված չենք։ Աշխարհն այսօր, տեսեք, ոչ 2050 թվականը բնակչության 60+ բնակչության տիվը կրկնապատկվելու է, ասիքան այո, այ 2.1 միլիարդ բնակչություն աշխարի զերացող, ասիքան ավակսենդի ներկայացիչներ են կունենալու։ Սա նշանակում է, որ երկրների տնտեսությունները սկսելու են ավելի մեծ ներդրումներ կատարել։ Օրինակ, նույն Մաքի ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ նույն 2050 թվականին, եթե հիմա ռազմավարություններ չմշակվեն անդրադառնալու համար ակտիվ զերացման խնդրին, ապա 47 տրիլիոն դոլար Կառավարությունները պետք է ծախսեն այս սոցիալական ծախսերը հոգալու համար ավակսենդի ներկայացիչների։ Հետևաբար, այստեղ հիմա օրինակ վերջերս մենք մաքի հարակից միջոցառումներից մեկին էինք մասնակցում Նյու Յորքում, քննարկումներ եւ այդ քննարկումներից մեկի ժամանակ արդեն կառավարությունների համար ուղենիշեր են դրվում, որ պետք է կյանքի միջին տևողության այդ անկալոմից անցնեն առողջ առողջ ապրելու տևողության դա ճիշտ է։ Այսինքն, եթե քանի տարի դու կկարողանաս առողջ ապրել, քանի տարի առողջ չապրել, այսինքն, եթե դու ստեղծում ես այնպիսի միջավայր, որտեղ որ մարդը առողջ չապրում, արդեն ինքնաբերաբար երկար կապրի։ Եվ եթե դու առողջ ես ապրում, հաջորդ ծրագիրը պետք է ակտիվ ապրել։ Ակտիվ նկատի ունենք, դու կտտեսության մեջ պետք է կարողանաս ավելի շատ արժեք, ավելի երկար առողջ ապրելու ամտածքում ավելի շատ արժեք ստեղծեց տնտեսության մեջ որտիսի տնտեսության ֆինանսական հնարավորությունները միայն այսպես ռեսուրսները չվերցնեն յերիտասատներից եւ ուղեն դեպի ավակ սենդի ներկայացուցիչներ այս հնարավորություն տան հնա տարբեր Դա ուղություններով ներդրումներ կատարել մարտկային capital-ի մեջ։ Պարոն Նախարար, հիմա Հայաստանի մշտական ֆինանսավորման տիվը որքան է եւ քանի տոկոս են գտնվում թոշակի Դա dater-ում, ունեք նման թվային տվյալներ։ Տեսեք, համաձայն Arvesta-ի տվյալների 2024 թվականի հուլիսի տվյալներով 3 միլիոն 57 հազար մարտ ունենք եւ մենք թոշակի dater-ում 17% 520 հազար 63+ տարիքի մենք բնակցություն ունենք բայց այս տիպը գնալով մեծանալու Լավ համարվում է ծերացող հասարակություն։ Դե արդեն շատ հաճելի է։ Մեր հասցե, մեր, մեր, հաս, մեր հասարակությունը, ինչպես նաև մի շարք, տեսեք, ծովաբար այս արևմտյան Եվրոպայի զարգացած երկրներն են համարվում նաև մի շարք զարգացած երկրներ աշխարհքում որ համարվում են զերածող հասարակություններ, մենք զարգացած երկրներ, զարգացող երկներում նույնպես այս մարտահրավերը կա, այսինքն սա գլոբալ մարտահրավեր է։ Հասարակությունները գնում են դեպի ծերացման եւ պետք է կառավարությունները փորձեն որոշակի ծրագրեր իրականացնել։ Դեսեք, միայն խնդիրը ծնելության խթանելը չէ բնականաբար ժորթագրական խաղակականությունը միայն ծնունդների մասին չի։ Ժորթագրակ ժորթագրությունը դա բարձ գիտությունը, որը ես նշեցի, եւ միգրացիոն խաղակականությունը իր մեջ կա, եւ առողջապահություն կա, եւ ուրեմն մարդկային կապիտալի տարբեր, կրթությունից սկսած, վերջածված մարդու աշխատաշուկայում գտնվելու տարիքի հետ կապված տարբեր գործոններ mass-ը կազումա ժորթագրական մեծ գիտությունը, որի մեջ մեծ ներդրումներ են հիմա կատարում միջազգային տարբեր հիմնադրամներ եւ այլն եւ այլն եւ մենք պետք է հիմա հասկանանք հայաստանը որպես հասարակություն մենք պետք է այս միտումներին հետևենք համաշխարհային թե ոչ որտեվ ախուսափել օրեն որ մենք նույնպես այս մարտարավերների մախվելու ենք եւ դրա համար մենք որոշում ենք կայացնել որպեսզի են այս ժողթակության այս ռազմավարություն։ Այսինքն դեպք եթե մենք эս միջավայրերը չենք ստեղծում, եթե մենք չենք ստեղծում մարդահրավերներին ծերացման մարդահրավերին պատասխանելու հնարավորություն։ Եթե միգրացիոն հոսքերի հետ կապված քաղաքականությունը չենք ստեղծում, եթե վաղաժամ յերիտասարտ տարիքը մարդկանց հնարավորություն տարվելի երկար ապրել, այսինքն կանխարգելելով վաղաժամ մահերի պատճառները, mm -hmm. եթե մենք դա չենք վերածում, եթե մենք չենք ստեղծում ապրելու համար եւ ընտանիքներին երեխա ունենալու որոշում կայացնելու համար մեխանիզմներ մենք ուղակի ֆինանսական միջոցներով խթանելով չենք կարող ընտանիքներում շատ երեխաներ ունենալ։ Ես ձեզ մի օրինակ բերեմ։ Տասնամյակ վերջի տասնամյակներում, օրինակ, Հարավային Կորեան 30 միլիարդ դոլարից ավել գումարը ծախսել ծննելության մակարդակը բարձրացնելու համար։ 0.8 թե եթե չեմ սխալվում, տեսեք, 0.8 է իրենց գումարային ցորսակիցը, մեր մոտ 1.73, որը այս տարիների ընթացքում բարձրացել է։ 30 միլիարդ վերջին տարիներին ծախսել են, վերջին 10 մի քիչ ավել տարիների ընթացքում, որևիցե արդյունք չեն ունեցել բացառապես ծնելու ծնելության մակարդակը բարձրացնելու, ծնելությունը բարձրացնելու համար գումար տրամադրելու միջոցով։ Իրենք էլ են հիմա փոխել։ Օրինակ, աշխարհում այսօր ակտիվ ծերության եւ ծերացման այսպես գիտություն կա։ Այդ այդ գիտության ծերացման երկար ապրելու միջավայրը ստեղծելու այդ կապված ամենամեծ ներդրողներն են աշխարհում Սինգապուր, Հարավային Կորեա եւ Սաուդյան Արաբիա։ Բոլոնն էլ ունեն շոորտադրական հիմքեր։ Դե, այս մեր ռազմավարության բազմազավակ ընտանիքներին ի՞նչ pedagogical աջակցություն է տրվելու, որ ընտանիքները ուսեն ունենալ 3 եւ 3-4 եւ ավելի զավակներ։ Եթե չեմ սխալվում, միգուցե սխալվում եմ, կան տվյալներ, որ վերջին տարիներին 4-ը ավելի երախո հունեցող ընտանիքների տիվը Հայաստանում նվազել է։ Եթե այդպես է, որքանով, եթե, եթե ավելացել է որքանով։ Ահա, նախ նախ ասեմ, մենք կարող ենք ասել համաձայն ռազմավարության, եթե ռազմավարությունը կհաստատվի։ Ռազմավարությունը մենք հուսով ենք, որ առաջիկա շփատների ընթացքում կներկасնենք կառավարության հաստատմանը, որից հետո պետք է ծրագրեր, այսինքն ռազմավարությունը ուղղակի, այսպես տեսլականներ կամ բաշակաճառեր չեն, այնտեղ կան հստակ ծրագրեր մշակված, որից հետո մենք կարողանանք ներկայացնել։ Օրինակ տեսեք, դուք ասում եք երրորդ եւ հաջորդ երեխա, իսկ արդյոք մենք պետք է հաշվանանք մեր խնդիրը հիմա երրորդ եւ հաջորդ շատ երեխաներ խթանելն է, թե ոչ։ Տեսեք, մեկ այս սպահին ունենք։ Ներոց, այսինքն խնդիրը միգուցե կա երկրորդ երեխայի։ Օրինակ, օրինակ այսօր ուսումնասիրությունները ցույց է տած, որ ընտանիքներն ավելի շատ խնդիր ունեն որոշում կայացնել առաջին եւ երկրորդ երեխաների ունենալու հետ կապված, այսինքն իսկ առաջին։ Այսինքն ավելի երկար ժամանակ է պահանջում որոշում կայացնել առաջի երехаունենալ, հետո շատ ավելի երկար ժամանակ երկրորդ երехаանալու։ Տեսեք, մենք հիմա դուք գիտեք, որ երехаայի ծննդյան կապակցությամբ միանվագ դրամական աճակցություն է ցուց դրամատոթ 300 հազար, ապա 1 միլիոն, հետո այդպես 5 եւ պլյուսի դեպքում երехаներում 1.5 միլիոն։ Հիմա մենք մտածում ենք մեր ռազմավարությամ համատեքստում բետք է ավելի շատ մի գուցե խթանել առաջին եւ երկրորդ երեխաներին հետո որտեւ որտեւ 300000 վճարեք այլ մի գուցե 1 միլիոն հազար առաջին երեխաներին այո քննարկում եք հիմա թե որտեւ մի ցուցանիշ կա որը բավականի մտահոգիչ է 2022 թվականի մարտահարմարի արդյունքներով հայաստանի հանրապետությունը 13000 4+ երեխա ունեցող ընտանիքներ ունեն որոնց 45 45% անապահովության համակարգում են գտնվում Այսքան այստեղ մենք ցործ ունենք մի ծուսանիշեր որ ավելի շատ երեխաներ ունենում են ավելի անապա ընտանիքի ակնկալելով որոշակի ֆինանսական աջակցություն բացի դու հարակից այնքան խնդիրներ են այդ ընտանիքերի ծրված մանկական սերերխաների հետ կապված առաջանում, որ հետագայում պետությունը շատ ավելի մեծ մարտարավելքերի առաջ պետք է կան։ Բայց այդ բարակ երեխայի, միգուցե ավելի երեխա, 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 երեխա ունեցող ընտանիքները շատ ավելի շատ քիչ երեխաներ կունենան, եթե նույնիսկ եղած աջակցության տեսակը նվազեցվի։ Անկամ եթե իրենք ակնկալում են, որ շատ երեխա ունենան, որովհետև պետությունից ավելի շատ թեկուզ միանավակ տարբերակով աջակցություն ստանան։ Մենք մենք հիմա, մենք հիմա, մենք հիմա, ելեմ ասում, ժողթագրության ռազմավարությունը ինքը դիտարկում ենք իրեն իբրև օրգանիզմ, ենթանի օրգանիզմ։ Եթե մենք հիմա ուսումնասիրենք վերջին տարիների միտումը եւ տեսնենք, որ խնդիր կա առաջին եւ երկրորդ երեխաների, այսինքն այդ կառուցվածքում խթանելու, որ ընտանիքներում ավելի շատ սկսեն ավելի արագ որոշում կայաստեն առաջին երկրորդ երեխան, այս բաբար մենք կարող ենք շատ արագ որոշումը փոխել, երբ որ անդրաժացում կառաջանա երրորդ, չորրորդ եւ ավելի երեխան։ Օրինակ, եթե մենք հիմա ունենք մնացքում ունենք, այսինքն ծրագրեր ունենք, երկրորդ եւ հաջ 50.000-ամսական, 50 այսինքն 2018 թվականին ուրեմն երեխաների ընտանիքներում ծնված երօր եւ հաջորդ երեխաների թիվը 2018 թվականին 8.000-եր, ապա 2023 թվականի եվալներ երբ որ նայենք, մենք նաեւ այս ծրագրին ամբողջը չվերագրենք մեր այս ծրագրին, բայց պետք է հաշվի առնենք, որ այս ծրագիրը ներդնելուց հետո այս ցուցանիշը մենք 12.000-ը հասցել։ Այսինքն 50% ա աճ ունենք, չէ? Հա mm -hmm. խոսում եմ այն մասին, որ հիմա մենք այս որոշումը կայացրել ենք եւ այս որոշումը պետք է հետեւենք հասկանալ, եւ մենք հիմա տեսնում ենք, որ ավելի շատ խնդիր կա առաջին եւ երկրորդ երեխաներ ընտանիքներում որոշման որոշում կայ դրա համար, եւ որ մենք մեր ռազմավարության առաջնային ռազմավարական նպատակը սահմանել ենք ընտանիքների անդանիքների համար այնպեսի կեսամիջավարի ստեղծում, երբ որ ժողթական լեզով ասած երեխա ունենալը դիտարկի որպես ղսմատ, այլ ոչ թե խնդիր, մենք կարողանանք նպաստել այդ խաղակատանությանը։ Բայց հաշվի է չի առնվում, որ ամուսնության տարինքային շեմն է բարձրացել, այսինքան եթե նախկինում շատ ավելի վաղ էին ամուսնանում զույքերը։ Հիմա շատ ավելի ուշ են ամուսնանում եւ գուցե նաեւ դա է պատճառը որոշման կայացման հաճո, որ երբեմն տատամբողներ են լինում։ Դե, էստեղ էլ, էստեղ էլ մենք, օրինակ էստեղ էլ շատ խնդիրներ կան, էստեղ երբ որ արդեն կանանց այդ կապված քաղաքականության համատեքստում մենք պետք է նայենք, օրինակ, կանaik, որոնք որ կրթություն են ստանում, ապա կրթությունից հետո անցնում են աշխատանքի, չե՞, արտադրող վերարտադրողականության, ինչ որ տարիք գույություն ունի, այսինքն պետք է նայե նապաստել այնպես էի գործիկա կազմում այնպես էի ծրագրերով որովհետեւ մի կողմից մարտը որոշի մնալ աշխատաշուկայում մյուս կողմից ընտանիքը կազմի երախա ունենա մենք էս բոլոր մարտահրավերներին անդրադառնալու կոնկրետ ծրագրելով բայց կանադի ռազմավարությունը հիմա չենք հաստատել, մենք չենք շտապում այդ ծրագրերի մասին հանրայնացնել։ Մենք բազմաթիվ ծրագրեր ունենք։ Նույնն օրինակ, ասենք մենք պետք է մեր ավակսերենդի ներկայացիչներին, որոնք ակտիվ զեր զերության ծրագրեր պետք է իրականացնենք, չէ՞, որովհետեւս հնարավորությունն է ավելի շատ իրենք աշխատեն ու ավելի շատ արժեք ստեղծեն։ Այորինակ ավելի շատ արժեք ստեղծելով դու պետք է ավելի շատ առողջ լինես, որովհետեւս կարողանաս աշխատաշուկայում հիմա մենք խթանիչներ պետք է դնենք օրինակ աշխարհում հետաքրքրի մոդելներ կան որը մենք քննարկում ենք օրինակ ասում են եթե դու ամեն տարի ավակսենդի ներկայացիչներին կգնաս եւ կհետազոտվես յուրաքանչյուր տարի քո հետազոտության կոնկրետ ուղացույցը արժույքը կբերես քո تۆշակը օրինակ միանովակ ինչ որ տոկոսաչափով կբարձրանա <anguard dunklen> կամ օրինակ հիմա կառավարությունը զուգահեռ քննարկում է որտե՞ղսի մարզասրահներ ունենանք մենք հաշվացված համայնքներում չէ նույն ակտիվ այդ ծերությունն ապավել համար ավաքսենտի ներ ներկայացիչներին մենք հթանելու ենք որշակի սուբսիդիաներ դրամադրելով որպեսզի իրենք նաև մարդասարներ դնան առողջ երկար աշխատեն, ապրեն եւ արժեք ստեղծեն տնտեսության մեջ։ Վերջին հարցը պարոն Մկրջան ռազմավարության մեջ ինչ տեղ հատկած է հատկացվել հայրենադարձությանը, ոնց է կապահովվելու, որ ավելի մեծ թվով հայր կապը ստեղծեն հայրենիքի հետ, միևնույն մի ժամանակ դառնան հայաստանի քաղաքացի, այստեղ ուսնան կրթություն, ստանան եւ ընտանիք կազմեն։ Եթե նրանք ընտանինք արդեն կազմեն, գոնե երեխաներն էլստեղ ունենան։ Դեսեք, առանձին այդպիսի ռազմավարություն հայրենադարձության հետ կապված սփյուռքի գործերի հանձնակատարի գրասենյակ ունի, մենք իրենց հետ համագործակցում ենք, մենք եւս որ ասում ենք միգրացիոն քաղաք մենք migration քաղաքականությունը մեր առանձին մենք միայն նկատի չունենք սփյուրքը։ Իսկ ով ասաց որ չպետք է Հայաստանը դառնա այնպիսի երկիր, այնպիսի միջավայր մի ստեղծի, որ այստեղ որոշում կայացնեն այլ երկրի ներգաղթիչները նույնպես տեղափոխվեն, ապրեն, առանց ստեղծագործեն եւ նաեւ համալրեն մեր բնակչության, մեր մեր բնակչության կազմը։ Օրինակ կարող են լինել նաեւ հնդիկներ, կարող են լինել տարբեր երկրների ներգաղթիչներ։ Ինչու ոչ։ Իհարկե այդ միջավայրը, երբ որ ես ասում ստեղծենք մենք նշածս միջավայրերի մասին, այդ մարտահրավերներին անդրադարձող մեխանիզմներ եթե մենք ունենանք, այդ որոշումները կկայացվեն եւ մեր սյուրքում ապրող հայրենակիցները շատ ավելի հեշտ որտեւ բնական է դա մեր բոլորի հայրենիքն է, այսինքն իրենք շատ ավելի հոգևոր կապ ունեն Հայաստանի Հանրապետության հետ քան օրինակ այլ երկրներ ներկայացիչներ, բայց երբ որ մենք ունենք համաժեք միջավայր, որտեղ որ մարդիկ կարող են այ իմ նշած այս մարտահրավերներին անդրադառնալ օկնությամբ պետության տարբեր ծրագրերի, ապա ավելի հեշտ որոշում կկայացնեն եւ բնականաբար կհամալրվի նաեւ մեր բնակցական կազմը։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Զրուցակիցս աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրճյանն է։ Կհանդիպենք